Պայքար ցանցահենության դեմ։ Վերջին օրերին նորից ակտիվացել են ցանցահենները։ Նրանք համացանցում տարբեր կազմակերպություններից ամբողջական նյութեր են պատճենում եւ առանց կզնախփյուրի հղման հրապարակում եւ վերահերարցակում են։ Ցանցահենները միլիոնների վնաս են պատճառում տարբեր կազմակերպությունների։ Հայկական առաջատար հեռուստաընկերություններն ու հեռուստատեսային կոնտենտ արտադրողները միացել են պայքարելու անօրինական տեսահենության դեմ։ Արմենիա հեռուստաընկերությունը նույնպես միացել է նախաձեռնությանը։ Ամեն տարի 100 000 ժամ տևողությամբ հեռուստա արտադրանք ստեղծող ընկերությունը մյուս գործընկերների հետ կպայքարի ցանցահենության դեմ։ Armenia TV-ն նույնպես միանում է այս շարժմանը եւ որոշվեց ստեղծել մի խումբ, որը կլինի մեր հիմնական զենքը ցանցահենության պայքարի մեջ։ Խումբը բաղկացած կլինի բազմաթիվ մասնակիցներից, որոնք իրենց գործառույթները կկատարեն եւ զարգացումները կլինեն հետեւյալ ուղություններով։ Մենք պետք է այսուհետ լինենք ավելի հասանելի մեր հեռուստադիտողի համար։ Ներդրումներ, ահռելի գումարներ ու ժամանակ։ Այս ամենը մեդիա կոնտենտ արտադրող ամեն մի ընկերություն անում է իր լսարանին բացառիկ եւ որակյալ հաղորդումներով ապահովելու համար։ Բայց շատ հաճախ ֆիլմերը կամ երաժշտական նախագծերը, մինչ եթեր հեռարձակվելը, հայտնվում են համացանցում ու տարբեր օնլայն հարթակներում։ Ամբողջ աշխարհում վերջին 10-15 տարիների ընթացքում ստեղծագործողներն սկսել են մեծ ուշադրություն դարձնել հեղինակային իրավունքին։ Իսկ մինչ այդ տպավորությունն էր ստեղծվում, թե տեսահենությունը նորմալ երևույթ է, իսկ դրա դեմ պայքարողներն էլ ուղակի պարապ մարդիկ են։ Ուսումնասիրությունների հետևում պարզվել են տարբեր ընկերություններ, կոնկրետ մարդիկ, եւ առաջին քայլը, որ պետք է մենք փորձենք անել, այդ հենց կանգնացնել հենց այդ ընկերություններին, որոնք որ արդեն երկարատև ժամանակ մեր արտադրանքը անօրինական ձևով օգտագործում են սեփական եկամուտ ապահովելու համար։ Այս համաշխարային սարդոստայնին զոհ չդառնալու համար հեռուստատիտողը պետք է գիտակցի, որ օգտվելով կիբերհանցագործի մատուցած գողոնից վտանգի առաջ է կանգնում։ Գրանցվելով անվճար կամ բաժանորդագրվելով տեսահեն կայքին, հնարավոր է շատ արագ խճճվել լաբիրինթում։ Հանցագործները չեն թողնում որևէ հասցե, հեռախոսահամար կամ անձնական տվյալ։ Վերջերս շանթ հեռուստաընկերության նախաձեռնած միջոցառումները հաստատեցին, որ տեսահեններին կարող են հետապնդել անգամ այն դեպքում, երբ գտնվում են Հայաստանի դուրս։ Մենք արդեն սկսել ենք, դա առաջերտին իրավապահ մարմինների հետ համագործակցությունն է, որը անխուսափելի է, եւ ամենահիմնական ձևը պետք է լինի դա։ Երկրորդը, նույն տեխնոլոգիական միջոցները բավականաչափ արդյունավետ են աշխատում ու գնալով դրանք ավելի ու ավելի արդյունավետ են դառնում։ Մենք այլ ընտրանք չունենք, պետք է օգտագործենք նաեւ այդ հնարավորությունը, եւ ինչի՞ չէ նաեւ հեռուստադիտողների համագործակցությանն ենք դիմելու, մարդկանց տեղեկացնենք, մարդկանց պարզապես իրազեկենք, ինչ է տեղի ունենում, ինչ վտանգներ ունեն, ինչ խնդիրների հետ կարող են բախվել, եթե շարունակեն օգտվել պիրատ կոչվող ծառայությունից։ Ցանցահենության դեմ պայքարի արդյունքում հայկական արտադրողը ի վերջո կարողանա պաշտպանվել վիրտուալ գողերից։ Մանե Ֆիլիպոսյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօրի համար։ Հայկական